չեմ կարծում, որ միայն մեդիաները պետք է անեն, այլ հասարակության առաջ կա խնդիր։ Միանշանակ համաձայն եմ, որ որոշակի պրոցեսներից հետո պահանջվում են հետապնդումները կապված ազատ խոսքի և մամուլի գործունեության հետ, բայց որպեսի անելիքները ճիշտ որոշենք կամ առնվազն օրակարգի ձևակերպենք, կարծում եմ պետք է նա իրավիճակը ճիշտ ապահովել։ Իսկ իրավիճակը իմ պատկերացմամբ հետևյալն է. կան խնդիրներ, որոնք կապված են բուն հայաստանյան սոցիալ-քաղաքական պրոցեսների հետ, և կան խնդիրներ, որոնք այսպես գլոբալ տրենդների մեջ են տեղավորվում։ Գլոբալ խնդիրներից ես կարազնացնեի երկու մեծ խումբ, առաջինը կապված է հայտնի fake news-ի հետ, այսօր միայն Հայաստանում չի խնդիրը քննարկվում, արևմտյան քաղաքակիրթ աշխարհը, որտեղ կարծես թե խոսքի ազատությունը և մամուլի ազատությունը այլևս կայացած արժեքներ են, այս խնդիրը կա, և որքան էլ տարօրինակ է, խնդրի լուծումները միշտ հանգեցնում են խոսքի ազատության սահմանափակման։ Նու ինքս անձամբ չեմ կարծում, որ fake news-ի դեմ պետք է պայքարել, իմ տպավորությամբ fake news-ը մարդկության ամբողջ պատմության ընթացքում ուղեկցել ամեզ, այսօր պարզապես fake news արտադրողներն են շատացել և բավականին նյարդայնացնում են հասարակական քաղաքական պրոցեսների մասնակիցներին, իմ տպավորությամբ գլոբալ չարժե դրա դեմ պայքարել, և հատկապես ես պնդում եմ, որ Հայաստանը չպետք է գնացքից առաջ կանգնի և ինքնուրույն լուծումներ փնտրի։ Այստեղ կարելի որոշակի ժամանակ սպասել, տեսնել ամենդեպս փորձառու հատվածը մարդկության ինչ լուծումներ ի գնում, փորձել ադապտացնել այդ լուծումներն այստեղ։ Ես կարծում եմ, որ այս խնդիրը Հայաստանում ավելի շատ շահարկվում է քողարկելու համար իրական նպատակները։ Երկրորդ գլոբալ խնդիրը, որի պրոյեկցիան մենք Հայաստանում տեսնում ենք, դա հակառակ տեսակետ ունեցող